Արև ձեզ, հարգելի ագնթյուրներ, հետ միջորեի, ժամը 4-ին 2 վարգյան գանցնի։ Future պատկերասպյուրի գայանենք ներկայացնենք հայերեն լուրերը, նախ խորաքիրները։ Ժմբլատ գշեշտ է Փանագի աջակցության և նախագահական ընտրության գայացման անհրաժեշտությունը։ Հարավային Լիբանանի երկու հրթիռ ներգարցակվին իսրայելի ուղղությամբ, իսրայել խիստ զգուշացում գուղե Լիբանանին։ Արցախի պաշտպանության նախարարը գսե հայ ժողովրդի ճակատագիրը գլուձվի Ղարաբաղի մեջ։ Գանցնինք մանրամասնություններում, ընկերվար հարաշտիմական գուսակցության և ազգային բայքարի ճագատ բլոկի նախակահ Երեսփոխան Ուելի Ջմբլատ էական համարեց Լիբանանյան Փանագին զորակցություն ցուցաբերելը և անոր կարողությունները գասկածի դակ չտնելը։ Մեր բայքարը ահապեկչության և Դաեշին թեմ դագավին գտնվի սկզբնական հանքրվանին մեջ, ասավ Ջմբլատ, զարմանք հայտնելով Դաեշը Հզբալլային նմանցնելու գեցվածքներուն մասին։ Ջմբլատ, Քեյֆուն քյուղ գադարած այցելության ընթացքին նաև նկատել դվավ, որ նախագահական պաշտոնը միայն քրիստոնյաներուն չի վերապերիր, այլ բոլոր լիբանանցիներուն։ Նախագահական աթորի դարգությունը կդգարացնի Լիբանանը և հետևաբար անընդունելի է, ասավ Ջմբլատ, ավելցնելով, որ խորհրդարանի նախագահին և Հզբալլայի ընդհանուր քարտուղարին հետ պիտի քննարկի այս հարցով համաձայնության եզրի մահանգելու միջոցները։ Անպայման պետք է համաձայնություն կոյանա, որպեսզի հաստատություններուն աշխատանքը շարունակվի և լուծում գտնվի հրադաբ հարցերուն, ասավ Ջմբլատ, նկատել դալով, որ երկրի բարձքը առավել ևս պիտի բարձրանա էլեկտրագանության դակնաբին պատճառով։ Մարունիներու Մարբշարա Բուտրուսը Ռաի Բադրիարքը գոչ ուղեց խորհրդարանական և քաղաքական ուժերուն նախագահի ընտրության հատկացված 2 սեպտեմբերի նիստեն առաջ թիմելու քաչարի նախաձեռնություններու և հրաժարելով նիստերու բոյկոտի ենթարկելու գեցվածքեն, այդ նիստին ընթացքին ընտրելու հանրապետության նոր նախագահը։ Բադրիարքը դիմենի մեջ գիրագի օրվան իր քարոզին ընթացքին գոչ ուղեց ծերպազատվելու անձնական շահերեն ներառյալ «Եսի քերատասում են», որպեսի գարելի ըլլա համախոհ հապար որոշում մգայացնել, որ գծարայ է երգրի շահերուն։ Իսրայելյան ուժերը Լիբանանը պատասխանատու նկատեցին հարավային Լիբանանեն թեպի հյուսիսային Իսրայել գադարված հրթիռ արձակումին համար, ըստ իսրայելյան ցայնասփյուռի գայանին, իսրայելյան բանակը Յունիֆիլի միջազգային ուժերուն միջոցով խիստ զգուշացում հղաձե Լիբանանյան բանակին, Լիբանանը պատասխանատու նկատելով իր հողերուն վրա գադարվող առարկներուն համար։ Նախաբես իսրայելյան ուժեր գրակ բացած էին հարավի ուղղությամբ, այնտեղ են երկու հրթիռներու հյուսիսային իսրայել արձակում են քիչ անց։ Հրթիռներեն մեկը ինգած էր ԱԿ-ի քաղաքին մոդերը և վնասներ պատճառած բնակարանիմը, որևէ խմբավորում չէր ստանցնած հրթիռ արձակումներուն պատասխանատվությունը։ Եվ գանցնինք Գազա, ուր իսրայելյան հարձակումները գշարունակվին, որոնք այսօրվա ընթրությամբ արդեն իսկ խլած են 5 նահատակ, բոլորն ալ մեկ ընտանիք է։ Իր գարկին Պաղեստինյան կողմը ևս հրթիռներ արձակվեցավ թեպի իսրայելյան տարածքներ ներառյալ անդամալուծված Բեն Գորիոն, Օթագայան և Թել Ավիվի շրջագայքը, ինչպես նաև Ուստուտ քաղաքը։ Ինչ կվերապերի Պաղեստինյան հողատարածքներում վրա կառուցված իսրայելյան բնակեցման անորեն վայրերուն, ապա անոնց բնակչությունը ամբողջությամբ դարհանվեցավ թեպի երկրի գետրոնական շրջաններ, ինչ որ եփրայական աղբյուրներուն կողմ է նկատվեցավ Համասի արձանագրած միակ հաղթանակը և բռնակրավման վերացումը քետ այդ շրջաններեն։ Իր գարկին իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահու իր կառավարության շաբաթական հերթական նիստի ընթացքին հայտարարեց, որ պիտի գրգնաբատկե հարվածներու թիվը Համասի թիրախներուն, գոչ ուղելով Պաղեստինցի բնակչության հեռանալու։ Իր բնորոշմամբ ահապեկչական գործունեություն ունեցող շրջաններեն, հավաստիացնելով, որ զինվորական հարձակումները պիտի չթաթրին մինչև նպատակներու ամբողջական իրականացում։ Միջազգային կետնի վրա կահիրը գոչ ուղեց իսրայելյան և պաղեստինյան կողմերու միջև անուղագի բանակցություններու վերսկսման եգիպտական տարածքներուն վրա, մինչ Նեթանյահուի մոտիկ աղբյուրներ բացահայտեցին, որ Թել Ավիվ դրամատիր է բանակցությունները վերսկսելու, սակայն մեկ պայմանով՝ չեզոքացնել Գազային ձովային ելք դրամատրելու հարցը։ Լոնդոն շուտով կսկսի զենքի և զինամթերքի մատակարարումը իրաքցի քյուրդերուն, որոնք կբայքարին Իրաքի հյուսիսային շրջաններուն մեջ իրենց դիրաբեդությունը հաստատած իսլամական պետություն կամ Դաեշ խմբավորման թեմ։ Այս մասին հայտարարեց Բրիտանիա արտաքին գործոց նախարար Ֆիլիփ Հեմոնդ, հաստատելով, որ մեծ Բրիտանիա կմատակարարի արևելյան Եվրոպայի երկիրներու արդարության զենք, որոնց հետ
Քյուրդերը արդեն ծանոթ են։ Համընդ նաև ավելցուց, որ երգիր այժմ կքննարկե Քյուրդերուն սեփական արդարության զենքի և ռազմական արհեստակետության մադագարարման հնարավորությունը։ Համընդ նաև նշեց, որ փաստը, թե ամերիկացի լրագրող Ջեյմս Ֆոլիի մարդասպանը հավանաբար բրիտանացի մը լա, սարսափեցուցիչ է։ Ասիգա մեր երգրի, մեր արժեքներու և այն ամենի, որ բրիտանացիները կպաշտպանեն, թավաճանություն է, ընդգծած է Համընդ։ Նշենք, որ բրիտանական M15 և M16 հետախուզության մասնակետներ բարձած են, ամերիկացի լրագրող Ջեյմս Ֆոլիի սպանությունը իրականացնողը, որ շատ հավանաբար հիփ-հոփ երգիչ Աբդել Մաջիդ Աբդել Բարին է, որ մեկ տարի առաջ ապրած է 1 միլիոն պաունդ ստերլինգ արժողությամբ առանձնադանմը մեջ Լոնդոնի հարավը։ Ըստ մասնակետներուն, լրագրողի իսպանության դեսանյութին մեջ խմբավորման անդամ ներգայացած թիմագով ահապեգիչը գխոսեր Անգլիո հարավի բնակիչներուն բնորոշ շեշտադրությամբ։ Եվ այժմ ծանոթում այն ընդմիջում, որ մեր հետք հայաստանյան այլազան լուրեր։ Կշարունակենք մեր հաղորդումը։ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյան հայտարարեց, թե երիտասարդ ծերունդը ադագ է վստահորեն պաշտպանելու մեր երկրի սահմանները։ Սարգսյան բազե 2014 համահայկական երիտասարդական հավաքի փակման արարողության ընթացքին նաև նշեց, թե 2011-ին վեր էական հառաջխաղացք չկա Ղարաբաղյան բանակցային գործընթացի մեջ։ Սերժ Սարգսյան 3 ձաղգացորի մեջ ներգակտնվեցավ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի գազմագերված ՓԱԶԵ 2014 համահայկական երիտասարդական հավաքի փակման հանդիսավոր արարողության։ Հավաքը, որուն կմասնակցեր Սարգսյան, մեկնարկած էր օգոստոս 18-ին։ Սարգսյան ողջունեց հավաքի մասնակից ավելի քան 500 երիտասարդները հայաստանեն, արցախեն և սփյուռքեն, նշելով, որ շատ ուրախ է հերթական անգամ հանդիպելու ՓԱԶԵ-ականներուն և շնորհավորելու անոնց անկախության հռչակագրի ընդունման օրվան գաբակցությամբ։ 24 տարի առաջ այս նույն օրը ընդունվեցավ անկախության հռչակագիրը և ադիգաշատ կարևոր իրադարձություն էր մեր ժողովրդին համար, ասավ Հայաստանի նախագահը, վստահություն հայտնելով, որ երիտասարդ ծերունդը կարող է վստահորեն պաշտպանելու մեր երկրի սահմանները, ցուցաբերելով քաջության և հայրենասիրության բազմաթիվ վառ օրինակներ։ Նախագահը անդրադարձավ նաև Հայաստանի ներքին և արտաքին քաղաքականության վերաբերող շարքմը հարցերու։ Ինչ կվերաբերի Մաքսային միության Հայաստանի անդամակցության, Սարգսյան համաձայն գտնվեցավ այն գարձիկին, որ միության բոլոր անդամները ուրախ չեն Հայաստանի անդամակցությամբ։ Մաքսային միությունը բնականաբար մեկ երգիր չէ, գարձես բոլորը ուրախ չեն Հայաստանի անդամակցությամբ։ Մենք փոքր և խնդիրներ ունեցող երգիր ենք և բնականաբար որևէ միության անդամակցիլը որոշակի խնդիրներ կհառաջացնե նաև այդ միության անդամներուն համար, ընդգծեց նախագահ Սարգսյան։ Անդրադառնալով Ղարաբաղյան բանակցային գործընթացին, Հայաստանի նախագահը նշեց, որ 2011 թվականին ի վեր էական հառաջխաղացք չկա և Քազանի մեջ Ադրբեջանի կողմի բանակցություններ ու ցախողումը վերջին հանգրվանն էր։ Ադգեի հետ այդ փաստաթուղթին մեջ որևէ ուղում կամ լրացում չէ գադարված։ Սարգսյան անգամ մը ևս գրգնեց, որ Հայաստանի ամբողջ նպատակն է Ադրբեջանին ընդունիլ դալ Լեռնային Ղարաբաղի ժողովրդին սեփական ճակատագիրը որոշելու իրավունքը։ Մենք այլ խնդիր չունենք և գուզենք, որ այդ ընդունումը ըլլա խաղաղ ճանապարով, այլ ոչ թե նոր զոհերու քինով, եզրափակեց Հայաստանի նախագահը։ Հայ ժողովրդի ճակատագիրը գլուծվի Ղարաբաղի մեջ, այսպես հայտարարեց Արցախի պաշտպանության նախարար Մովսես Հակոբյան, անդրադառնալով Արցախի շուրջ ձավալած վերջին իրադարձություններուն։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարարը Վեհապար Հայրապետի օրհնությամբ լրագրողներու Արցախ գդարած այցելության ժամանակ նկատել տվավ, որ Արցախի և աշխարհասփյուռ հայ ժողովուրդը շատ կարևոր հետևություն մտրած է, ըստ որուն մենք այլևս գործընծնելու բան չունենք։ Այս վերջին իրադարձություններն ալ վառ օրինակ եղած են, որ հայ հասարակությունը պատրաստ է ամեն կերպով պահելու իր հողը, ասավ Մովսես Հակոբյան, ավելցնելով, որ բոլոր հայերը համախմբվեցան մեկ խնդրի շուրջ և ապացուցեցինք, որ մենք միահամուռ ենք, միասնական ենք և պատրաստ ենք մեր խնդիրը լուծելու։ Անդրադառնալով Սոչիի մեջ կայացած Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսիա նախագահներու հանդիպումին, Հակոբյան նշեց, որ որևէ պատերազմ գավարդի բանակցություններով և որևէ այդպիսի հանդիպում մեզի համար ողջունելի է։ Ան միաժամանակ ընդգծեց, որ անհնար է առանց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մասնակցության Արցախի հիմնախնդիրը լուծել։
Гарапаги харца галудзе гарапаги жоговурта. Аранца нормаснак сутян, анхенаре айсхантри лудзума. Сав арцахи башпанутян нахарара, анкам мьевас вастахецанело ворпанак цайн корзентаци хачог аварда цангалу гохкин, иринг, аммен орг бадраставин бадеразми. Иск бадеразми верескасума, айс баху тарутямп, норенг перехахтанак. Антратарналов Карваджари меч церпагалвац азербайджанцы хедахуизнеру жагадакрин, Хагопиана савор, Дильхам Аскерова ев Шахбаз Гулиева, биди тадвин Арцахи орен струтян химамп. Хишетнек вор Азербайджан, Тимадзер, Мичазгайн Гармир Хачин, Хаястани хед Бадантнеру Поханагман Арачаргов. Вакун Арачаргадзер, Азербайджани меч кетновох хинг хоки е пагацац хай энданика, ев Давуши Марзи Чинари Кюри Панагич, Ересу Мегамия Гарем Бедросяни Тияга Поханагел, Карваджари меч церпагалвац азербайджанци ергу хедахуизнерун ев ерорти Тиягин хед. Эст Азербайджана Гангогмин, Хаястан Мержадзер айс Арачарга. Руси Ардакин Корзос Нахарарутян Пампер Александр Лукашевич, Хайдарарицте Москва, Хорабес Гцави, Ворлернайн Гарапаге Хагамардутян Чигарка Ворвадзеллала, Гбаджаре Марткаин Зохер, Най Вочмиян Размаган Пахумнеру Жаманак. Мер Хоринца Ваксутюна Гахайтнек Гарем Бедросяни, Инчпес Най Зохвадзайл Хайеру Азербайджанци Неру Харазат Нерун, Ев Парегам Нерун Сав Лукашевич, Кочу Гелов Бедросяни Махван Шуч, Мара Гргит Хедакр Нутян Ираганацман. Нахабес Бедросяни Махван Габактутян Пандахокутюн Хайтнадзейн Яхки Миски Хумпи Мьюс Ергу Хамана Хаканера, Франсан Ев Миатсиал Наханкнера, Азербайджан Хасторен Кнатададзер Ергу Ергив Нерун Гейтсвацка, Нашенкор Ересун Ергу Амия Гарем Бедросян Кери Парнавадзер Окостос Йотин, Иск Мегор Анс, Азербайджан Агангома Дерегад Вутюн Дарадзадзер Вор, Хайер Дасарта, Хан Гардзаги Махацадзе, Сур Сарданутайн Ан Паварарутене. Ев Гахасник Хагортман Авардин, Верхишетник Мерай Сорван Калхаволурера. Жумлац кешештеш панаги ачактутян ев нахагаган эндрутян гаяцман анхражештутюна. Харавайн Липанани нергу хртир нергарцагвин Исраэли угутямп. Исраэль хист згушадзум гугэ Липананин. Арцахи башпанутян нахарара гэсэ. Хай жогобурти жагадакире гэлудзви гарапаги меч. Ев айс писал гавардэнг айсорван мэр хайрэн лурэру хагортума. Цэдэсу.